48 թվին ամուսնացել եմ, 49 թվին ես զոհված տղաս ծնվել ա։ Այդքան կապրեն իրար հետ, բա ինչ անեմ, 90 տարեկանում մահացավ լի ինքը։ Դե 18 տարեկանում ես եմ ամուսնացել։ Այն ժամանակ էզա փուլ էինք քչում, որ պսակ վատ չես լինում, ուզում ա աղջիկ, ուզում ա տղա, պիտի փողը մուծես կառավարության։ Նալոգ լի, մեր վխտին տենց էլ էր, ադատ էլ, հա, հա։ Դրա հետ էլ թե դեմե դի պսակ որոնք լի։ Համալ վար կռեվ ա իլել, շեն ին տղա գլուխ չնացել են բանակ, զոհվել են, ետ մին երկու տղա ա եկել, նա վերին ուզի վերին թողել։ Տղա չի լի, տղան քիչ է, բայց մենք համ աղջիկը կա, համ տղան։ Դե գրում եմ լինի, սե ճղորտել եմ, հələ համար։ Կինավար ես մռնում կյակ կարդեք, երեցս։ Բա քզան եմ գրել, նան եմ գրել, լեմն եմ գրել, վատն եմ գրել։ Իսկ մինչ սուտինս էլ գրել եմ։ Կոսեմ երեխա։ Հա? Նոր տարի է արդեն հիմա, նոր արտասունքներ է ավելացան, վեր կաց ռայնից բալաս, պապիդ վերցրու տուն վերադարձիր։ Մին տղա, երկու աղջիկ է մնացել։ Մին տղաս մահացել է։ Ես պատկերացրել չում, մենակ մնացած չում, շատ էլ վախողում։ Սես ես տող տողել է, քոնչում են։ Բա ինչ անեմ։ Լեմ ծաղկնա յա, վարդեր ա պենդում, սես ա քաղելունք, սես ծաղկի պեցվեցել։ Քաղելում, տարել ա գերեզմանը, ինեն դեղել կա։ Ամեն ձևի ծաղիկ կալի, շլանգը միացնում, տանում կուխնումը, ամենը քոնեմ լուսնում, վիդրել կեմչում տանում։ Գյուղի կենսագրությունը գրած բոլորը ձեռքս, մի տետրակի մեջ։ Առաջ լյուլեսազ ա եղել, դարձել են Հակոբ Կամարի, իսկ որ փախել ենք, նոր եկել ենք, սարքել են վրընգաթաղ։ Թե այդ վրընգաթաղը ինչ անուն ա չեմ։ Էս գյուղը շատ լավ գյուղ ա լել։ Իսկ քաղաքը սես չի լել։ Մին 100 ընտանիք են ելել, երիտասարդներ շատ են եղել, ամեն ինչով։ Բայց 92 թվին արդեն սաղ շաղ եկան, մենք էստեղից ոտո մինչև Ստեփանակերտ գնացել ենք։ Հենց որ գյուղը զտեցին, շուտ վերադարձա եկա, իմ երեխիս դիակը Ստեփանակերտից տեղափոխեցի իմ գյուղը։ Իրենց տունը որ փլվել ա, ամուսնուս տուն, մոտիկ ա եղել այստեղ։ Մենք տեղափոխվել ենք իմ հոր։ Սա իմ հորս սարքած տունն ա։ Հորս տունն ա, հորս հայաթն ա։ Հերս էլ մնացել ա հայրենական պատերազմում։ Ինա մին 10 գճր խոխեք կանի կմծանա։ Մին գելնանք պսակու, մին գելնանք խոխ, էլ կելանա գյուղը, տարնա գյուղ։ Դե պա ինչ անենք, թորի չինակ։ Մի երեխան էլ էլի կաչի, էլի գյուղը կշտացնի։ Քանի որ թուրքը մեր հարևանն ա, մինչև վերջ էլ այդպես թամփ-թումփ, թամփ-թումփ կռիվ ա լինելու լի։ Չես հասկանում, որ հարևանը թուրք ինի։ Սուտ ում աս։ Իմ հարևանս թուրք ա, դե մոտիկ, հեռու չի, շրջապատված։ Էլ հչլան ալի, թամփ-թումփ արդեն։ Ինչ ասեմ։ Վայ խոզերը եկան։ Վայ մատակ եկան։ Ոզես երկու երեք հետ փլանած ա մեր տունը։ Էս շենը մենակ մեզ ալել մեբել, մինչև մեր մագազինչիկի։ Անել չեխսկի մեբել ալել վար բերել են, երկու կոմպլեկտ կասմիչը։ Մինը մունքուն կերկար, մինը մեր մագազինչիկը։ Նա տոլն թուրքերի, ինչ ունենք։ Նորից յուրր ընքան։ Բայց մին պինձիկն էլ 100 հետ ջրավանց եմ գցնում մռնելա, ոզ հիվանդը։ Սկանում ես ինչ մասը։ 94 թվին են ազատագրել, 95 թվին էլ ես եկել։ Խոխը կդամավոյ կիրքավ, լոխ էնը մնացած էլի, մնացել եմ իմ տղա երկու աղջիկ։ Տանք էլ հենն Մարտակերտ։ Դե ասում են, երբ շտրլերիս կաց։ Մինը Երևան այ ասում, Մարտակերտի խոխը կսեն ասում։ Ասում, կյամ ծրկան ցերկեն տնաշահանը։ Պատել կյալ է լևա տուխ եկակլի, մր տոնը մր հայատ թողում։ Ջանիք մատա, ընտանիք ավս, թախոխոնես, ինչ ոնես, իմչու։ Սեց, մոտուցեն մտ, են են ոլին էլ կա, բուխչումն էլ կա։ Եկա բեթ մեզի փեցիկ։ Մր պապի վար սաղալի, երկու տարի ամռնելի։ Տրակտորիստ ալել մին, 50 տրնե տրակտորը իրան գործարել։ Եկել է յալանչի տեղան անամարել։ Նա կոզես ինձան էլ մին տրնավել մեծ է, բայց յալանչի մեղան։ Տեսանում նե դր բզան է ղոլին, մեր էշը, որ արկած տափին։ Տնգի ստղել կանանչի լիճը խոտը կողած։ Էշը ժնջիլը փորավ նա տամ շպրտում, վննը կոտրում։ Եկալ թոլախ մնաց։ Տարանք օպերացիա իրան արկած իրան առնեցվի, հասակը մեծ է։ Դելամ հակլան կրտակ ինտերես ջիլիջին գիրերնի։ Մինել ես ընդաղան էդ մխրետ բխչումը գործերա, վեննել ես եկա, օրին ես չախնար։ Հեմես ես փշրված աթոռը իրար, ինքը տեղալ նստել սիրեկը։ Եկա կասեմ պատառ նստել, ինչ ելենա չես թե նստած, քնաշայան։ Պատառ նստան, նεφես անեմ, նոր իմնեմ տո։ Նստել ու երկենալս մինտերը։ Որն իմ ունում ես ոնց ակարականին, ինքը ընդաղան երականում ոնց իմ ունում է, բամբուշկանի եմ գցնում ոնց իմ ունում։ Յամա այնտեղ թանստի, ծորան շրախ վերայնում։ Են կոտրած ու էտանը կորնու, աչ կորնու։ Երկու տեղան կոտոր։ Յալանչի չի, ասում ինչը ստիպեց այդ ժամի մտեն, տոն չինի մտար, քյացիր ընդ նստեց։ Ասում վարձու եկար ընդ նստեցի։ Աշկիս յամա ղաշենք երևաց, քաղցր երևաց, ու ընդ նստեցի։ Ուրեմն յուրաս կամ եկին նստել, ասաց լե հարամ ելում։ Քյացե ասում թա նստեմ վեր մենք։ Դե միգել տարան գիպսեմ տերանք, պիրանք 40 օր պահեցինք, տարան գիպսը ետրանք, պիրանք, քշերը մնաց էքսը 12-ին, աշկերը հոп կալաչինեց։ Յալանչի ար չէ, դել մի տարի էլ կկենար, մին ամիս էլ կկենար։ Նրա պատճառը էն էշներ միգել տեն նստել։ Բայց ղոչաղ մարդար, նումուսա ղոչաղ, տոնտնող, խուտեղ գդող, հելը մին ցորդ խոսք նրան ես սկացած կամ ոչ։ Սամսեն, թա աղբեր ալել, ինքն ալել, թա հեր ալել, ինքն ալել, թա տանտեր ալել, ինքն ալել։ Աշխատում արե, պտա համար են ռուբլի մնեքին վախտերքը, սումկավել ար փող բիրում տանը վերածում, բայց էքսը ետ չտերներ, որ ես ասեմ փող չկա, փուլը պրծել ա, ետ չտերներ ասար, բա ինչ սրել մի սումկա փող։ Տանը սրբես տոնը տուստացած, մին աթերապու ջուարու, ասել չտա ինչ ըրար, որովհետև դավերյան գյուդմա որ տեղը մնա։ Գյուդմա վար շռայլ ողջում։ Ասի, պա վազ եսորի 50 քանի մանետ փող մը պարտ կրել։ Թա ինչու է ես պարտ կրել, խմրտան փող չկա։ Ասում, չէ, ձեռքս փող չլել։ Պարտ կմրել, երկու մեշուկ ալիր երկաղել։ Այն ինչ խաբում եմ, պարտքը չմեր էլ կզանը, ամա յուրան այս պարտ կրել, ասում, նե ուխենա, յա են կնգանը, յա ես կնգանը էլի։ Նա անցա սովորցնում, ասում, որ զանը արսենի կասեք այն կակա։ Սե էս ձեռքանում պարտ կրել, էս ձեռքան պարտ կմրել, էս ձեռքան ետ դրել տեղը, ետ դրել տեղը, մենք սորը յորու ստենցրած թշակու մուտի, էդ մարդին։ Իսկ էն հորստն մենք յոր չունոնել, իսկ էնքան ժողովուրդ ունեմ չէ։ Հիր ձևի նրա միջև տարին տալն էլ արանք, քարն էլ ղաշենք գցեցինք, հələ իմ նկարս է դրա կողքին։ Վայ, վայ, մամա։ Մենն էլ հոգնեց։